Տրված է, որ f ֆունկցիան 7 կետում հավասար է 40 գումարած 5 անգամ e-ի 7 աստիճանի, իսկ f-ի ածանցյալի ընդհանուր բանաձևն է 5 անգամ e-ի 6 աստիճան։ Որքան է f-ի արժեքը 0 կետում։ F0-ն գտնելու համար կհաշվենք f'x-ի նախնականը, այնուհետև գումարվող հաստատունը գտնելու համար կօգտագործենք այս տվյալը, որ f-ը 7-ում հավասար է այս արտահայտությանը։ Այսպիսով կունենանք f(x)-ը եւ կմնա միայն ֆունկցիայում 0 տեղադրել։ Դե սկսենք f'x-ի նախնականը գտնելուց։ Գրենք f(x)-ը հավասար է նախնական 5 անգամ e-ի x աստիճան dx, 5-ը ինտեգրալից դուրս հանենք, որպեսզի ավելի պարզ տեսք ստանանք, կունենանք 5 անգամ նախնական e-ի x աստիճան dx, հիշենք, որ e-ի x աստիճանի նախնականը հենց e-ի x աստիճան է, ուրեմն մեր պատասխանը կլինի 5 անգամ e-ի x աստիճան, գումարած c հաստատուն, քանի որ միշտ ընդհանուր դեպքն ենք դիտարկում։ Համոզվելու համար ածանցենք սա, 5 անգամ e-ի x-ի ածանցյալը կլինի հենց 5 անգամ e-ի x աստիճան, իսկ հաստատունի ածանցյալը ըստ x-ի կլինի 0, ուրեմն կստանանք ուղղակի 5 անգամ e-ի x աստիճան։ Հիմա ստացվածում x-ի փոխարեն 7 տեղադրենք եւ հավասարեցնենք առաջին տողում գրվածին։ Գրենք f-ի արժեքը 7-ում հավասար է, պետք է ուղղակի x-ի փոխարեն 7 տեղադրենք, այսինքն կունենանք 5 անգամ e-ի 7 աստիճան գումարած c, մյուս կողմից տրված է, որ f-ի արժեքը 7-ում 40 գումարած 5 անգամ e-ի 7 աստիճան է, ուրեմն այստեղ կգրենք հավասար է 40 գումարած 5 անգամ e-ի 7 աստիճան։ Հավասարության երկու կողմից կհանենք 5 անգամ e-ի 7 աստիճանները եւ կստանանք c-ի արժեքը, c-ն հավասար է 40-ի, այսինքն f(x)-ը հավասար է լինելու, գրենք f(x)-ը հավասար է 5 անգամ e-ի x աստիճան եւ c-ի փոխարեն գրելու 40, 5 անգամ e-ի x աստիճան գումարած 40, մնաց սրա մեջ 0 տեղադրենք եւ մեր վարժությունը կլուծվի, f-ի արժեքը 0-ում հավասար է լինելու 5 անգամ e-ի x-ի փոխարեն կգրենք 0, 0 աստիճան գումարած 40, ցանկացած թվի 0 աստիճան ինչպես գիտենք հավասար է 1-ի, ուրեմն այստեղ կունենանք 5 գումարած 40 եւ կստանանք 45։